Գլու 95. Ասա Շիպոլետ։ Եփրեմի worthinera հավակվեցին եկան เซเพնա եւ ասացին հեպթայեին։ Ինչու՞ ամոնացիների դեմ պատերազմի ելար եւ մեզ չկանչեցիր, որ քես այդ գնայինք։ Հիմա մենք կրակով կայրենք քո տունը եւ քեզլ հետը։ Հեպթայեն նրանց ասաց. Ես եւ իմ ժողովուրդը զրկված մարդիկ ենք եւ ամոնացիները խիստ նեղում էին մեզ։ Ես դիմացի ձեզ, բայց դուք ինձ չազատեցիք նրանց ձերքից տեսնելով որ ոչ ոք չի ոգնում ինձ ինքս ինձ վտանգի ենթարկեցի գնացի ամոնացիների դեմ եւ տերը նրանց իմ ձերքը մատնեց հիմա ինչու եկ դու գուզում պատերազմել իմ դեմ եբթայեն հավաքեց գաղադի բոլոր տղամարդկանց պատերազմեց եբրեմի դեմ եւ հաղթեց նրան գաղադացիները եբրեմյանների արչեվից փակեցին հորդանան գետի անցումները երբ եբրեմյանները ցանկանում էին անցնել գաղադի մարդիկ նրանց ասում էին դուք եբրեմյան չեք Երբ նրանք ասում էին, թե նրանցից չեն, գաղադի մարտիկ պանջում էին ասել շիպոլետ։ Եթե նրանք սիպոլետ ասեին, քանի որ Եփրեմյանները շը չէին կարողանում արտասանել, նրանց բռնում եւ սպանում էին։ Այդ ժամանակ Եփրեմյաններից 42000 մարդն կավ։ Հեփթայեն 6 տարի դատավորություն ունեց Սիրայելում, իսկ այնուհետև մեռավ եւ թաղվեց իր քաղաքում։ Գաղադադ